Շահումով խաղերի, ինտերնետ շահումով խաղերի եւ խաղատների կազմակերպիչների կողմից 1 միլիոն դրամից ավել գործարքներ իրականացնող հաճախորդների նույնականացման, տվյալների շտեմանի ստեղծման եւ պահպանման կարգով կարգավորվում է շահումով խաղերի, ինտերնետ շահումով խաղերի եւ խաղատների կազմակերպիչների կողմից փողերի լվացման եւ ահաբեկչության ֆինանսավորման դեմ պայքարի մասին օրենքով եւ շահումով խաղերի, ինտերնետ շահումով խաղերի եւ խաղատների մասին օրենքով սահմանված 1 միլիոն դրամից ավել գործարքներ իրականացնող հաճախորդների նույնականացման տվյալների շտեմարանի ստեղծման եւ պահպանման կարգի մասին հարաբերությունները։ Կազմակերպիչը 1 միլիոն դրամից ավել գործարքներ իրականացնող հաճախորդի նույնականացնում եւ նրա ինքնությունը ստուգում է պետական իրավասում մարմնի տված արժանահավատ ու վավերի փաստաթղթերի եւ այլ տեղեկությունների հիման վրա։ Կազմակերպչի կողմից 1 միլիոն դրամից ավել գործարքներ իրականացնող հաճախորդի նույնականացմանը վերաբերող օրենքով սահմանված պահպանման ենթակա տեղեկությունները, ներառյալ փաստաթղթերը, պետք է հաշվառվեն եւ պահպանվեն տվյալների շտեմարանում։ Հաշվառումը պետք է կատարվի այնպես, որ անհրաժեշտության դեպքում հնարավորություն լինի վերականգնել այն աշխատողի տվյալները, ով իրականացրել է հաճախորդի պատշաճ ուսումնասիրությունը կամ պահպանման ենթակա տեղեկությունների ներառյալ փաստաթղթերի ձևակերպման ուղված այլ գործողությունները։ Կազմակերպիչը պետք է պահպանի տվյալների շտեմարանում 1 միլիոն դրամից ավել գործարքներ իրականացնող հաճախորդի նույնականացման ընթացքում ձեռք բերված տեղեկությունները, ներառյալ փաստաթղթերը, անկախ նրանից, թե գործարքը կամ գործարար հարաբերությունը շարունակվում է, թե դադարեցվել է, գործարար հարաբերության ավարտից կամ գործարքի կատարումից հետո առնվազն 5 տարվա ընթացքում, իսկ օրենքով նախատեսված լինելու դեպքում ավելի երկար ժամկետով։